Տիկին Բրաունբիբե, նոյեմբեր ամսին Ֆրանսիայի Սենատը Հայաստանին աջակցող բանաձև ընդունեց, որում նշվում էր, որ անհրաժեշտ է ճանաչել նաև Արցախի անկախությունը, եւ հիմա երբ ադրբեջանցիները փակել են Լաչինի միջանցքը եւ հումանիտար աղետ են ստեղծել այնտեղ, նաեւ կապը արցախցիների կտրված է աշխարհի հետ, չէ՞ կարծում, որ ճիշտ ժամանակն է, որ հիմա Ֆրանսիան անի առաջին քայլը եւ ճանաչի Արցախի անկախությունը։ Շնորհակալություն։ Եվ սա համապատասխան միջազգային իրավունքին, որին մենք ենթարկվում ենք։